Այսօր TV. Ողջ ճշմարտությունը Հայաստանի մասին։ Ներկայացնում ենք 4-րդ իշխանություն թերթի 4-րդ AM կայքի լուր մեկնաբանություն խորագրի հերթական թողարկումը։ Գազ եւ տեսարաններ։ Ռուսաստանը ինչով է մեզ վախեցնում։ Գազը պիտի կտրի։ Թող անջատի, մեր ժողովուրդն առանց գազի էլ կապրի։ Հայտարարել է քաղաքական պատգամավոր Գագիկ Մելքոնյանը։ Ժամանակակից տեխնոլոգիաները հնարավորություն են տալիս սովորական գոմաղբից գազ ստանալ, այսպես կոչված բիոգազ, այնպես որ բազմաթիվ քաղաքականներ եւ ոչ միայն իսկապես անհանգստանալու կարիք չունեն։ Նրանք կարող են սեփական ռեսուրսներով գազ ստանալ։ Իսկ եթե ավելի լուրջ, ապա եթե իսկապես էլ հարցը դրված լիներ այնպես, որ կշերքի մի նժարին Հայաստանի ինքնիշխանությունն է, մյուս նժարին ռուսական գազը, բնականաբար մենք հանուն Հայաստանի ինքնիշխանության պատրաստ կլինեինք անցնել ոչ միայն այդ, այլև բազմաթիվ այլ զրկանքների միջով։ Բայց Նիկոլ Փաշինյանի քաղաքական խմբակն ակնհայտորեն Հայաստանը տանում է այդ սոցիալ-տնտեսական հնարավոր կոլապսի ճանապարհով ոչ թե հանուն Հայաստանի ինքնիշխանության, այլ հանուն սեփական ընտանիքի ու նեղ շրջապատի որևէ ապահով երկրում ապաստան ստանալու հեռանկարի։ Գազ եւ տեսարաններ։ Տեսանյութը պատրաստված է արհեստական բանականության հայերեն լեզվի սինթեզի կիրառմամբ։ Բաժանորդագրվեք Այսօր TV ալիքին։ Եթե ձեզ չի հաջողվում սեղմել հավանել նշանը, ուրեմն դուք մուտք եղած չեք ձեր YouTube-յան էջը։ Մուտք գործեք ձեր YouTube-յան էջը եւ նոր շարունակեք ձեր նախընտրած գործողությունը։